Բարի օր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին եւ ստացեք ձեզ հետաքրքրող շատ ու շատ հարցերի պատասխաններ։ Իրազեկվեք երկրում եւ արտերկրում կատարվող կարեւորագույն իրադարձություններից։ Այսօր մեր հյուրն է սոցիոլոգ Վերելուսաբան Կարեն Սարգսյանը։ Կարեն, ողջունում եմ։ Բարおձ։ Ինչպե՞ս եք։ Շնորհաբերի համար։ Լավ, մերսի։ Ես եմ շնորհակալ։ Բնականաբար ձեզ այդ խոսելու ենք ուրախնդիր մի քանի թեմաների շուրջ, որոնք այսօր կարևոր են մեր հանրության համար։ Այսօր շատ շર્ճան արվում ԵԱՏՄ-ի ու մեր նախագահական քննքին։ Կան հակասական կարծիքներ ԵԱՏՄ-ի հարթակի մասին եւ այլն եւ այլն։ Ձեր կարծիքը Բիաթոմը մերտեղ արդեն 3-րդ տարին է Բիաթոմի ներգրավվածությունը ու զուտ ֆինանսապես ըստ մեր կառավարության Հայաստանին աուրիշ հատ վնասակ հանց օկոտ։ Սա ֆինանսների տեսանկյունից ինչով էրաբերվում է մեծ հաշվով նրանք թե ինչա է ՅԱԹՄ-ն, ՅԱԹՄ-ն իրականում բաժանմիջոցների տակ գտնվող 2 երկիր, այսինքն Ռուսաստանն եւ Բելարուս, որոնք ստագնացող ապրոխբետություններն են, դեռ բավականին հետաքրքիր յԵլեվեջներ կամ քանի որ համարում են, որ Իրանց մոտ աճ կա, բայց այդ աճը ռազմականն է, այսինքն այն այմեջ ներգրաված են այն նոր բացի մարդկանցից այն որ տանկեր բան, բայց այդ արտադրությունը ամբողջությամբ սպառվում է մարտի դաշտում։ Այսինքն այդ ՀՆԱ-ի տոկոսային աճը որ կա, ինքը իրականում տնտեսության այդ կապչունը, այդ ուղեկի ՀՆԱ-ի մեջ ներգրաված թվերն են։ Եթե դուք կանում եք այս կտորը, դուք տեսնում եք, որ այդ պետությունը շարունակաբար անկում ապնում, շատ վաղուց արդեն Ռուսաստանի մասին է։ Ռուսաստանին դեր որտեւ հիմնական երատամեն տանող ինքն է, Բելարուստին իր հետ հավասար կապած է։ Փարաջամիջոցները իրան տեխնոլոգիական զարգացումից են հետ կանգնել այս շփոթ։ Երեքորը առաջ Չինաստանը ողջունապես հայտարարել էր որ նույնիսկ Չինական հերախոսների վրա ģեոլոկացիոն բան են դնելու самонаփակում եւ Չինաստանի համար արտադրված հեռախոսները, որոնք այդ Poco Phone-ն էր, բան եւ այլն։ Դրանք էլ այլևս Ռուսաստանում չեն աշխատելու։ Բավականշեշտ մอบ Չինաստանը եւս միացել է ապաժամ միջոցներին, տեխնոլոգիական, ու ասենք մակարոն կամ ինչուոր ներքնաշոր կվաճառեն անշուշտ։ Բայց դա չի նշանակում, որ այդ երկիրը կարող զարգանալ, հա այսինքն նկատի ունեք բարձր տեխնոլոգիաների ապահովելը Չինաստանը այո Չինաստանը միացել է եթե ուշադրություն դարձնեք նաև Չինաստանի շահույթը որտեղից է դա ավտոմեքենաներն են հա որտեղ որ իրենք շուկան գրավել են բայց միևնույն ժամանակ այդ այսինքն մեքենաները որոնք գալիս են ըստ ռուսական հենց αυտոս իրարդների ասում են որ ամբողջությամբ ապափ 3-4 ամիս հետո այդ մեքենաները դուրս արկի դուրս են գալի այսինքն նույնիսկ այդ հարցում են Չինաստանի արտադրողները մատների առանցովն այսինքն իրականում մենք ունենք մի պետություն որը հարգանք չունի այդ շուկան մեծ հաշվով հետաքրքիրաբար պատաս ասենք իչոր առաջ նա իսպարման առարկաներ, паратաներ առարկան, վաճառելու համար եւ մյա թե моеի գլխավոր տնտեսություն որպես ինքը անիմաստ։ Դրան կարելի օրնակ ասել, որ, որ անցած տարվա նոեմբերին, երբ ինչ-ինչ պատճառներով Նիժնինովգրอดին ավտոմշակող գործարանը վարի գնաց եւ այս հունվարի ընթացքում 7 գործարան 6 7-րդը ես դիշերտեղ ունեցավ Վալգագրադի Լուկոյի գործարանը տրակացրեց ուկրաինացիկ, ինչի արցունքում առավը մտան ռուսաստանում, հա, այս վերջին օրնակ հարաֆային դաշնային օկրոկոճվացի հարաֆի ամենախոշոր նավթի արտադրողներ 14 միլիոն տոննա համսակառը, այսպես բոլու լուսմանա։ Ա-ա Իրանց մոտ ուրեմն արտադրությունը հունվարին, հունվարի գնահատականներով բենզինի ընդ որում ոչ բարձր օկտանությաման, հասարակ բենզինի 92, 96-ասենց եւ դիզելի ուրեմն արտադրությունն անկում էր ապրել համապատասխանաբար 34 եւ 25% ով։ Էսել որ ավելացավ, էլի աճելու։ Այսինքն նույնիսկ էթ պարագայում, նույնիսկ էթ հացով, որ նավթ, ավտոմատեր նավ, կան, սա էլա արդեն հետա քրքիրջ։ Ինչի՞ ասում եմ ասենց երկար ասում։ Ռուսաստանը ա՝ աջրա միջոցները չնայած որ ասումա, չի ազդում, իրականում ազդում, ազդում են։ Եվ սա շարունակվելու է, եւ ռուսական տնտեսությունը գահավիժումա ի եւս داخل չու հոկեբանությամբ մնանքի ATM-ն որ կարողանանք չգիտեմ ամերիկայից մի քիչ բամբեր են կոկակոլա կամ մալբորո հետո ծախենք ռուսների վրա այդ տարբերությունը մի քերբ գրանցենք մեր հնայի մեջ չնայած ինքը որը ուծը կերբ մարդկաց մոտ չի գնում այդ գումարը հա ինքն ինչ որ բանկով պատթվում է ու դուրս է գալիս սա անիմաստ է վերաբերմունքս ATM-ը սայա Այսինքն՝ ի պատմ ուն վնասա, մենք օրինակ ընդնում ենք երկրորդական ապառժամիջոցների տակ հայկական բանկերի ճնշող մեծամասնությունը դոլարային գործարքների խնդիր ունի, չի կարողանում դոլարեն գործարք անել, եվրոն կարողանում են, դոլարը չի կարողանում։ Ա երկրորդ երկակի նշանակուցան ապրանքների տեսանկյունից Հայաստանի ապառժամիջոցների տակ չենք ստանում։ Ոਂտ որում համարտադրողները չեն ուղարկում հիմա չես ցարում ռուսաստանի հետ հա ունեցած այդ ՀԵՏՄ-ը ի՞նչ լինելու փոհա որտեվ այս քերոպան անհաջողը երկու տարի զբաղված էր նրանոն որոշան դակումեր են ընկերություններին որոնք բան ստվերային արտանանում են անռուսաստան։ Հսնու դիվանտանցան տեսանկյունից հայաստանի բնակցությունը ավելի վատ վիճակuma գտնվում կան 21 թվականին այսա իրանց տնտեսական ակտիվության արդյունքը այսինքն կալորիկանությունը սպառվող բաների ուտելيكي կալորիկանությունը նվազել է հայաստանում չի լինում որ տնտեսական աճը լինում է բայց մարդիկ ավելի ավտեն սնվում ավելի սխալ։ Խանակը շատ է, հա, բայց փաստորեն էլ չէ, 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 կալորի սխալ կալորիաներ են։ Սխալ կալորիաներ են։ Այսինքն հացի ու կարտոֆիլի վրա են նստած, բանջարեղեն, միրգ, բան է, այս այս ամեն ինչը ճիշտ սպառում չկա։ Հա, գոլը դրան ներնելն պակասում է, այսինքն նույնիսկ դրան չի հերիքում։ Այո, դե ասենք նրանք թանկ են, չե, մրքե Նրանք তো հացն են թանկացել, դուք հܠܐ հիշեք կա, դուք տեսեք հացը ինչքան է թանկացել։ Հացը հա երկի թանկացել է։ Հացը թանկացել է, կարտոֆիլը թանկացել է, ամեն ինչը թանկացել է։ Դրա կոմպենսացիա չկա, դրա կոմպենսացիան բան, հիմա Երգրիգորյանի Սիրած Արջին բանկի եկամուտների մեջա ուրիշ ոչ մեկ։ Գասպրոմ բանկի մնացորդ է։ Սա սրան մեջ արդյունքն է, այսինքն խնդիրը շատ ավելի ցաննրա, ո՞վ քան առաջի հայացքից թվում է, հա, վայ ԱԹՄ-ից դուրս գալը դա մերքամահ հաճույքը չի։ Մենք որ այսքան ժամանակ ասում ենք դուրս գա, արդեն հապկից չենք ասում։ Հապկում մնալը սարսազուց է, որ արդեն ցալապակած պետք է լինես օլիգոֆրեն։ Հիմա ինձ որ մեկը ասում է հապկում պտի մնանք, ես ասում եմ որ դու օլիգոֆրեն ես գնա ստուգվի կարող է հայրդ հարփած ա ըղեվոր քես բանը արա որովհետև չգիտեմ ոնց կարաս դու լինես ոչ олиգոֆրեն ու շարունակես բնդել որ մենք պետք է հապկում մնանք հիմա գյատմեն ոմաններից հələ իմբիցիլ են բայց հեսա շուտով էլի գյատմեն մնալնելա բան олиգոֆրենի ու ծուցիջ դառնալու այսինքն դու բացառվում ասա կանջան սեղը հարց ա ցակում ու ասես շղթայա ցնում հարցի ասենք այդ մեր մեր գնահատություններն հասկանալի են։ Իհարկե, ուղղակի հակառակ կողմը որ նայենք մի պա, ասենք հիմա իշխանությունները, ասենք հիացական արտահայտություններ են հնչեցնում, որ ՀԱՏՄ-ը հարթակը շատ լավ հարթակ է, մեզ համար ձեռնտու է, մեզ դա պետք է։ Ժողովուրդ, Պարս, ժողովրդական գործելեզվով, ավելի արտահայտվենք ստեղ, եւ դրա կորուստը կարող է բերի, ասենք, շատ ված տնտեսական, բացասական հետևանքների եւ ինչի՞ չէ, այ հապկի մասին ասացիք, չէ՞։ Ասենք, նայես էսպիսի արտահայտություն կանթունված, ընթումած արտահայտություն կա, որ Ռուսաստանը կարող է շատ լավ եկամքի կա, բայց կարող է շատ նաև վտանգավոր ճշմարմիա։ Միգուցե այդ դրամաբանությունից մի հատ մի այդ դրամաբանության կողմից մի հատ փորձենք նայել, որ որոշ մարդկանց համար սենց բան չթվա, էլի, միゃ կողմանի չթվա, էլի, իրողությունը։ Նետի քիսը ənկերքու մասը ինչ վերաբերում է ԱԹՄ-ին եւ կարգավորուստն ասում, ժորթ մեծ սա պետք է, իրանք չեն ստում, իրանք բոլորը կոռուպցիոն սխեմաների մեջ են ռուսական եւ կարողա չգիտեմ նաեւ բելառուսական ինչ որ ընկերությունների հետ դա քրեա օլիգարխիկ համակարգը որը ժառանգություններ մնացել նախկիններից սա երկե սոցիալ-ֆիլոսոփական հարց է բայց ես շարունակում եմ ըմբռնել որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը նախկինն է նախկինն է ըստ էության որտեղ հեղափոխությունը եթե դու դենցից նայում երբ դու անում ես հեղափոխություն դու այս վիճակից ես սանում ստեղ բոլորը նախկին են հետո ես նախկինների մեջ մի հատ խումբ առանձնանում ասում եկեք փոխենք բայց ինքը միևնույնն է շարունակում օմնալ նախկինն հասկանու՞մ ես դես Նիկոլա ՔՊ-ը բոլորը նախքան Չէ, նախկինեն ոչ թե այստեղ պետք է բան անան, հասկանու՞մ ես ոչ թե նախկինեն, որ իրանք ներգրաված են եղել սխեմաների մեջ, այլ սոցիալ-ֆիլոսոփական տեսանկյունից են նախքին իրանք քաղաքական մտածելակերպը ըը տնտեսական մտածելակերպը մոտեցումները բանը ինքը նախքինն է, հետևաբար իրանք ուղակի ունակ չեն, լինելով նախքին ոչ որ ᱥենց օրինակ բերեմ, գիտեմ որ դուք շատ եք սիրում մեկին, պատրաստվում եք բան ֆուտբոլային մանկական ակադեմիայից, հա։ Հետո մի փոքր տանում եք բասկետբոլի դաշտ եք։ Ինքը չգիտի ինչ անի։ Հիմա էս մարտիկ հակառակ էս մարտիկը ասենք չգիտեմ տապուղակով հոկեյ են პარապել, ավելի դեծ ռուսական բան վերցնեն։ Հիմա վերելեն ֆուտբոլի դաշտ։ ասենք չգիտեն ինչ անեն, իրանք իրանք սովորեն որ դաշտը փոքր է, այնտեղ սառույց է հին հոգով էс երբ ուզես կարաս նստա թափողակային վերջուց գնդակ չի բան հիմա իրանք բերել են այդ 80000 հոկի ել նստած են ալիք են անում իրանք ճի էնպես է տենց բան կորել են այսինքն իրանք ամբողջությամբ ունակ են յուրացնել այն տեղեկությունների այն հնարավորությունների այն ռիսկերի ծավալը որը որ գալիս է ռիսկերը սխալ են գնահատում ռիսկերի հավանականություն հաշվարկելը բացառումա չունեն ունեն ռիսկ չեն կարողանում ռիսկը նույնիսկ ռիսկ եթե ռիսկը կարողանում են այդ որ asmay վտանգներ կա নিকոլա այդ վտանգները կարողանում են ցուցակով հանի բայց այդ վտանգների հավանականությունը հաշվելը դա ուրիշ գիտելիք է ուրիշ հմտություն այսինքն կա հավանականություն որ մենք կհանդիպենք տիրանազավը Նիկոլասը 50% կամ կհանդիպեն, կամ չենք հանդիպի, բայց մենք գիտենք, որ դա տենս չի, հա, գravitացիա է, կլիմա է եւ այլն, էսա, էսա, էսա իրա հայտնվելնա Երևանի կենտրոնում, այսինքն ինքն ինչ-որ մի տեղից պետքա գա այդ Տիրանոզա բար, այսինքն էս ամբողջը որ գմանում ես, հավանականությունը 0-իա ձգտում էփսիլոննա 0-ի հասնում, այդ 0-իա իրականում։ Բայց իրա մոտ 50% սա, կամ կհանդիպեմ, կամ չեի, այսա խնդրոմ է բես կառավարության նախքին նախքին լինելու խնդրեմն ասա, որտեվ նախքինները բոլոր նախքինին լինելը նշանակում է նշնակմա, որ բոլոր հիմնական ծանր վերլուծական կամ mm -hmm. այլ տիպի աշխատանքները mm -hmm. եւ նաեւ մտավոր եւ հիմնական mm -hmm. ու մտավոր գցում էին ռուսաստանի ջեբը։ Ահա։ mm -hmm. Ասում են դե իրանք խելոք են, մի բանկը մտածեն, մենք է իրանքպես կանեն։ yeah. Կարևորը որ լափամանի մոտիկ լնենք։ Հիմա իրանք ասեն սենց ու մի բանկի դեն։ MGU-յա բանն է, այդ ինչա, միույա։ Իսկ <small> ցե կարծիքով <tik> ասեմ, նույն տրամաբանությունն էլ ոչ թե ասենք այն ֆիզիկական իմաստով, ըստեղության, չէ, բարոյա հոկեբանական իմաստով, այս ներկայիս իշխանությաննա պատել։ Բայց ոչ այն բանան ու ոմանք եւ հետո այդ արտահայտությունները եւ այլն։ Ես հապգինա արադառնամ այդ որ Ռուսաստանը իջ տիպի չնամիա։ Ես ասեմ, որ այո, Ռուսաստանը շատ ոտ տիջնամիա։ Ա ուղակի հարցերնա որ մի հատ կարևոր փահկա հայերիս մեջ նստածա որ Ռուսաստանը երբևիցե չի եղել ճշնամի։ Այսինքն, մեր մտեցումը, գիտեք ինչ ակտեր ունենում հայկական մտեցումը Ռուսաստանի հավտոմատ վերաձևակերպվում է եւ հայելայն պատկերացումա որ իրancs թվում է որ ռուսաստանն էլ է այդպես մեզա, դա այդպես չի։ Ամենահայտնի դրա օրինակը որ մի քիչ ավելի թեթեվ է մոցանալ չլինեն, հա, Սերբիայի հանդեպ Հայաստանի վերաբերմունքնա։ Սերբերի տեսանկյունից սերբերը որ շփվում են, իրանք ասում են սրանք ցիգան են։ Հայերին վերաբերվում են շատ ավելի վածքան բոլոր մնացած ազգինը ցիգան։ Հա։ Իսկ մենք սերբերին մեծարում ենք։ Ինչու՞ որովհետեւ մենք էլ դրան դիտում ենք ռուսական պրիզմայով։ Որպես լաբոնար սերբի братушки։ Իրանում սերբերը սելջուկների պես ախպ են։ Ոնց որ սելջուկները մեր տարածաշրջանում, հələ սելջուկները սելջուկների հետևից եկած ճանհասկանալի բաներ։ Նույն բանը սերբերը Բալկաններում։ Օրինակ አልբանացիկ, այսինքն դե կոսովարները, հա։ Հա։ Դրանք Էպիրի ժողովուրդը Այսինքն ալբանացիները այնտեղ ապրել են միշտ, այնքան ինչքան հայեր այգական լեռնաշխարում։ Հա բախտերը այդպես է դասավոր, որ իրենք ուրիշ կրոն են ընդունում, ինչեվ է քրիստոնեան եղել, հետո ինչ-որ պատճառով, որបիսի լավ, ուրիշ կրոն են ընդունել հիմա։ Բայց դա չի նշանակում, որ իրանք այդ ətեղից չեն։ Իրանք այդ հողի ջրի, այդ սարի մի մասն են, ватыն են, լավն են, ինչ կա, այդա, իրանք միշտ են այդ ətեղ եղել։ Ալբանացիները հետոբար կոսովարցիները։ Իսկ слабоները այսինքն բաները սերբերը տեղտին տալով 10-րդ դարում եկել են բոլորին կոտորել են հիմա չգիտես ինչի դարrellա որ էտ իրանցն է չէ է թե դերը չի դու կտեղ եկվոր եք քանի հայկական տեսեք հին պատմություն ունենք 6000 տարվա Տիգրան Մեծը ապտակելով կրասոսի գլուխը փոկել է եւ այլն եւ այլն սենց հա սենց ինչ ասես կասես բայց չի Տիգրան Մեծի ժամանակ չեք նայում Ալեքսանդր Մակեդոնացի ժամանակ ով ատեղ ապրե Սիրում եք ասել, որ Ադրբեջան չի եղել։ Տղե, եկեք մինչև վերջ գնանք։ Ոչ Ռուսաստանն է եղել, ոչ Սերբիան է եղել։ Ում չի դա լի ասենք։ Բա ասենք, որ պարզ ճակատ լինենք։ Էս կիսատ բռատնելը նախկինության նշան։ Որ են դո սովետի ժամանակ ո՞նց էր հայկը բելը կողքից վերցրին կարթլոսին մծրեցին որովհետեւ դե միգեր պետք բացատր է բացատրեին չէ կարթլոսները հին ճն այդ կարթլոսները հին չեն ոնց դեռ լրիվ ուրիշ պատմություն ա այնտեղ կա մենգրելներ որոնք ինեն են եւ հայտնի են եւ են բոլոր մնացածը որը անհասկանալի այնքը հիմա սրա մասին ախոսքը եթե դուք հապ կդին դիդարկում եք որպես ռուսաստանը կարավատ ճշտանալ հա օքեյ հետո ինչ ռուսաստանը ձեր 1000 829 թվականին լեզուն կիսեց, այսինքն մշակութային ցեղասպանություն արեց Խաչատ Տուրաբովյանով 1854-56 թվականի Ղրիմի պատերազմին վարքը Ռուսաստանի եւ իր Արածը, այսինքն ինքը սահ գրավեցին հայերը իր համալ մինչեւ վերձրում, ապստամբեցին, դրեցին ձերիտակ առանց զուշացնելու զորքը հանեց, իրականում որ նայեք առաջի հայկական կոտորածները սկսվում են 1856 թվականից Ղրիմի պատերազմից հետո օ Մեծ Եղեռնի ժամանակ իրա դերակատարումը շատ կասկածելի է, կհազար անգամ ասել եմ, եկեք ասեմ, Մեծ Եղեռնի մեջ, մեջ մեղավորը միայն երիտ Թուրքերը չէին, այլ նաև ցարական Ռուսաստանը սրան մասին խոսում են բազմաթիվ նամակներ օրինակ, որ իրանք դեմ չեն եղել, որ այերին կոտորեն։ Այսինքն, այսա նշանակում է, են են շանակում, որ օքեյ չես արա, բայց հանցակից ես։ Սա էլա պետք հասկանալ։ Օպերացիա «Կալցո» 21 թվականն որ բանի Աթաթուրքին, Կարսը եւ Ոլտին նվերտալը, Նախիջևանը, Արցախը նրանց նվերտալը հայկական հողերից բան ուտիկը կտրել ጣል Ադրբեջանին, այս ամբողջը արելա Ռուսաստանը։ Ոայսինքն Ռուսաստանի տակ մենք ի՞նչ Ռուսաստանը հայտնվել է տարածաշրջանում, այտի Ժանտախտը։ Հայրըս ամեն ինչ կորցրել ենք, ամեն ինչ։ Չի եղել ձերկբերում։ բեր, Ձերկբերում չկա։ 200 տարիա ձերկբերում չկա։ Ինչն ձերկ է ձերկբերումը։ Այն որ լեզուն կիսեցին, հետո անունը դրեցին, որ ինչ-որ համասրան վածեցին, հա, այն որ 1829 թվականից, նո լավ, 30 թվականից ընդունենք, հա, ռուսական դիրապետության տակ գտնվող հայությունը կտրվել էր հնարավորությունից մասնակցել քաղաքական կյանքին, որին մասնակցում էր բոլսարությունը, Չուներթերթեր, Չեր կարդուն Վենետիկում չեր կարասովորեր, չեր կարողանում իսվահանով Խալկատայով եւ Սինգապուրով առևտուր անել, որովհետեւ ռուսականը, որովհետեւ այդ նստածը հայերիս մեջ որ անգլիչան կգազետ, հա, այդ ինչի՞ համար հայերազ սկսել են բրիտանացքին ապել, սա ամենամեծ բանն է դժվարությունը իմում ծշվորեն էս մարտիկ որ ասում է ասում է բրիտանացիք 20 թվականին 44-ի ժամանակ ասում է բրիտանացիք են մեր դեմ քվյարկե ու հավատում էին կոկորտը չորացավ այնքան գորացասի չկա վերջին դեսպանը կանգնեց ասած ես չգիտեմ դովա դառան արա պաշտոնապես հայտարարում եմ չկա այտենց բան մեծ բրիտանիան ադրբեջանի իステյության մեծ բրիտանիան ադրբեջանի նաֆտը 80-ական։ Չէ, մեր մեծ Բրիտանիան Ադրբեջանի նաֆտը ուտում է եւ դրա ինքում ընկած է շատ հին պատմություն, որ Ադրբեջանը իրանց պարտական է եւ այդ պարտականը 1918-19 թվականին հայտնի է Բրիտանացի զինվորներին, որ ոչնչացրել են Բաքվը։ Դա էլա, բան, այսինքն, տեղը էլ կա, այդ այդ խաղն էլ կա։ Բրիտանիան ոչինչ չի մոռանում, ասած։ Դրա համար բրիտանացիներին, որ ասում էս դուք ցեղասպանություն չեք ճանաչում, իրենք հանում են 1915 թվականի մեծ բրիտանիայի parlamenti եւ թակավորի կողմից ստորագրված բանը, คրիստոնիա հայคրիստոնյաներին ոչնչացնելու մասին այդ անթոլատրելությունը եւ բանը, պատժելը Թուրքեին դրա համար կա իրանք ընդունել են հազերաշփումս բարը չեն օգտագործել որով չի եղել բարը 1915 թվականը հա բայց երևի նաև ադրբեջանի ու թուրքիայի չէ խատեր ֆրանսիայի նման չեն ընդունել չէ ֆրանսիայի նման ուրիշ չէ ընդունել են արդեն չէ չէ բրիտանիան մի անգամ անում հա ընդունել է 1915 թվականին ինքը չունի ուրիշ բան իրանց մոտեցումը իրանց քաղաքական մշակույտը ուրիշը ես ես ասեմ 1000 1996 թվականին ըհը Իրանը սկսեցի մարել 1806 թվականին բաց թողարկած Պարտատոմսերը Նապոլեոնի պատերազմի ժամանակ, որտեղ էլ է դենսեր թղթերում գրած։ Մինչև 2006 թիվը պետք էլ կարվեր։ 200 տարով սկսեցին մարել մարդիկ։ Որ կար այն ինչը մարային, էդի թղթի կտոր էր արդեն, իրենցից ոչ մեկ չի չի սпасում։ Բայց կա ստորագրություն, կա որոշում, ուրեմն անում ենք։ Հայերի ցավը դա է։ այ�� Այսինքն ճիշտ է, որ մենք խոսում ենք, որ հին ազգ ենք եւ բան ենք ժառանգություն ողող։ Իրականում ժառանգություն պահել չգիտեն։ Չքահակականաց նրա Պողոսյանի մասին։ Դեմ կարծում որ առաջի անցնասմեն աղետների պատճառը հա ճիշտ եք ասում։ Իհարկե աղետների առաջին պատճառը մենք ենք հենց։ Մեր ծշնամին առաջին հերթին մենք ենք։ Չէ, մենք մեր ծշնամին չենք։ Մենք ուղակի չէ, չէ, դա սխալ մտեցում է օ դա ռուսական նարատիվը որը որ ստեղծածա որ որտիսի դու երբևիցե չկարողանաս մանան ես այդ շատ իբանա քորտաշնամին դու ես նշանակում որ դու երբեք չպետք է կոհետ ամերիկան քլինես չէ նկատի ունեմ սխալ քայլերը կան ինչ չկա تنس բան սխալ քայլերը սխալ քայլերը մեն քաղաքական վերնախավերը սխալ քայլեր չեն արել դա այդ քաղաքական վերնախավը չի արել այդ քաղաքական վերնախավին դելադրել են կամ առաջարկել են դա <coughs> մեր ճշնամտության մասին չէ այսինքն մեր բոլոր քաղաքական էլիտաները ըստ ձեզ թելադրված թելադրանքի ընտակա հետքեր գետի քաղաքական էլիտան։ Ոտե վերջի 30 տարին մինչ ավանդական կուսակցությունների ընկած ժամանակահատվածից մինչև ասենք ավանդական կուսակցությունների այսինքն այժմ ժամանակների մասին է խոսքը։ Այս ժամանակներից մինչև մեր օրեր։ Դե մեր վերջի այդ παραգայում վերջի քաղաքական էլիտան դա որ անժու դինաստեային պատկանող լուսինյաններն են։ Որիշ քաղաքական էլիտա դուք չեք ունեցած։ 1475-ից վերջ։ Նկատի ունեք ազնվականական իմաստով քաղաքական էլիտան, չէ, եթե դուք ասում եք, որը տենց պետականությունը այնտեղ ավարտվել եւ դա իա եղե քաղաքական էլիտա։ Դե ավարտում է տեղ շախնազարովի նախնիներին, որ թուրք թափառուկներին վերեց նստացրեց Շուշիում գամ դրան մյուս նախնիները որոնք սម្բաց պարապետի գլուխը կտրեցին ղծաբերթում ու նվեր տվեցին թուրքերին ու դրանից չկամարելու քաղաքական էլիտա։ Չէ, դավաճաններին իհարկե քաղաքական։ Դե, չէ, ինչի ինչի մասնախոս։ Քաղաքական էլիտան նշանակորդի ունենած կրտություն։ Իհարկե։ Ունենած մշակույթ։ Իհարկե։ Ունենած զորք, ճանաչված լինես քո նմանների կողմից։ Դա 𝕞եծմոտ վերջինը Կիլիկիայի թակավորական, հա, այսինքն պետականությունն է, պետականությունը բացահայտում։ Բայց եթե պետականություն չունես քաղաքական ելիտա չես։ Կորցրեինք պետականությունը, կարիջյան, կորցրեինք պետականությունը, հետո էլի Չէ, կան, հա, մտածող, ցենս ասեմ, մարտիկ եկան, իհայտ եկան խմբեր, հետո արդեն եկավ կուսակցությունների ժամանակաշրջանը, ավանդական կուսակցություն։ Այդ ավանդական կուսակցություններն էլ են ասձ ձեզ բոլորը։ Մասնավորապես երեք ավանդական հայկական կուսակցություններ, նրանք էլ են բոլորը եղել ինչ որ կենտրոնների դրսի ուժերի կողմից թելադրված ասձ ձեզ։ Այդ պատմություն կա որ դաշնակցությունը ստերցվելա տիֆլիզում, իրանք Նյուսկահաստանում չեն ստերցվել։ Հա, տիֆլիզում։ Հանչակյաններն էլ Ժնեվում այստեղ Հանչակյանները Ժնեվում 6-րդ Պոլսով, հա, չնայած օրենքով բանն այնտեղ չէ։ Արևմտյան Հայաստանում ուժեղ են եղել բավականին Վասպուրականում Սեբաստիա եւ։ Խոսքը նրա մասին է, որ այդ կուսակցությունները ցավոք սրտի երեքն են ստեղծել են ցախ գաղապարների շուրջ։ Ցախ գաղապարները ազգային ազգային գաղապարը չեն ճանաչում ռամկավարազատական ի՞նչ է նշանակում լեյբորիստական կուսակցություն։ Ցախ, ցախ են իրենք բոլորը ինտերնացիոնալ, մի քիչ մարկսիզմի տակ գտնվող, մի քիչ բանիտակ գտնվող, այս իսկ այդ գաղափարները այն ժամանակ մոդայիկ էին եւ կարող է հետա քրքիր, բայց ժամանակի ընթացքում պետքա փոխվեին։ Մերոնք ցավոksորտի չկարողացան պետականությունը պահպանեն ցախականության պատճառով բոլշևիկներին հանձնեցին պետականությունը եւ այնուհետեւ չկարողացան դուրս գալ այդ թակարդից ծախություն այդ ծախությունը ամենամեծ ռոբլեմն նաեւ ծախություն մանկական հիվանդություն է հա ոնց որ կասի ծախություն մանկական հիվանդություն չի ինչ էլ է Վլադիմիրիչ իրականում եղել հանգրագետ ու ոչ մն չի ասել այդ իրատեղ ասմին բայց այնտեղ խնդիրը դա չի խնդիր այն է որ հեշտ լուսում օրինակ այդ փնտի մարկսը որը ստեղծել է հիմնական գաղափարները ինքը փնտի ձրիակեր էր ըհնց կան հաջորդակ փնտի ձրիակեր իր սեփական հոկեական ապրումների այդ ախպը նետելա այդ մանիֆեստի մեջ ճնայած արդեն իր ժամանակներում երբ որ դա հարաբարակվելա ինքը արդեն ծիծաղի առերկա էս տարածաշրջանում ռուսական, տեսեք, մարքսիզմի զարգացման համար այդ ցախուսը շատ կարևոր է։ յուղական բնակչությունն ամենք։ անգրագետ, ագահ, չուզող։ Ինչու արավ մտան Եվրոպայում մարքսիզմ այն ժամանակները չկար։ Այդ այդ երբ բան ռուսական ցարական Ռուսաստանում զարգացավ, որտեղ ընդք չկար այդ ցանցվածը։ Շատ կարճ ժամանակա հատված էր, որը Մարկսը նկարագրումა, որ այդ պրոլետարիատին vaťեինն այն, բայց շատ արագ է փոխվեց, որովհետեւ եթե մարդիկ ուզում են փող աշխատեն, շատ կարճա տևում, որ դու հասկանաս, որ դու ես բանվորին պետք է նորմալ պայմաններ տաս։ Հետո ես բանվորներն են, ես չի ընդք դեղ բոլոր տեղերը արդեն ներկայացչական ժորթավարություններ, հանդրությունների միջոցով པարզ է լինում, որ իհարկե չենք կարող 18 ժամ աշխատած ենք, պետք է գոնե 12 անենք ենք կարա սա çapապովենք, գոնե սա պետք է ապաովենք։ Երեխաներին բան չի, հղիներին պետք է ապաովենք սրանով։ Բայց դա նաեւ էվոլյուցիոն քաղաքական ինչ-որ քաղաքակրթական զարգացում է։ Նույնիսկ մտածված չէր, այսինքն ինքն իրան էր ողջում, կապիտալիզմը գնում է մեծ գումարն, այսինքն շահույթը մեծացնելու։ Բայց խելացի կապիտալիստը, որը ունի կրթություն, ինքը հասկանում է, որ շահույթը մեծացնելու համար դու պետք է ներդրում անես կո հիմնական միջոցների մեջ։ Շատ կարճա տೇವೆ, ինչեվ իրենք հասկացել են, որ եթե իմ հիմնական միջոցը դա իմ աշխատողն է, հա եթե դա էքսպլոատու էքսплуаտաց ենք անում։ Ուրեմն ես իրա մեջ պետք է ներդրում անեմ։ Դրանից եկեք զարգացել է մարդկային կապիտալի տեսությունը։ Ես շատ փոխտամ շահարկում։ Ես հա, ես ասենք այս 10 բանվորն է, որ ինձ բերում են ասենք 30000 դոլար։ Ես էս 10 բանվորի մեջ պետք է ներդրում անեմ։ Ու բերեմ եւս 10-ին, որ իրանք աշխատածն, որ ես 30-ը սարկեմ 60։ Սրա համար պետք չլինել ֆընթի Մարկս։ Էնգելսի բյուջեի վրա նստած։ Ոսենք իրանք շատ արագ էի հարցալուծվեց։ Դուք Թեոդոր Ռուզเวลտին հո Մարկսից չեք համարի։ Մարդը այն այն խնդիրները, որի մասին Մարկսը էշեշ դուրս էր տալի այդ գրքերի մեջ, Թեոդոր Ռուզเวลտը ամերիկայում լուծեց թրեստերի ցինկատների համանապակում եւ այլն։ Այսինքն, այդ այդ հարցերը կապիտալիզմի, այդ որ ասում են վայրի կապիտալիզմ, վայրի կապիտալիզմի պայմաններում այդ հարցերը լուծվում էր։ Հա, 30-ականների դեպրեսիանը 14 թվականի մասին է խոսքը, սկիզբը։ Ինչ վերաբերվում է բանին, ինչի՞ց տեղ եղավ, որտեվ ահռելի մեծ քանակով բաներ, ո՞նն ինչա դրա դուրական բնակվում, որը կրթություն չունի, որը ավանդական էր ապրում, որը նայում էր ինքը հասկանում էր, որ ինքը երբեք չի ունենա այն ինչ որ կա, դրա համար եկեք ոնց էր աս, այ այդ հաստատ ասել է այդ բանը, շփիոնը, ᱥեմլու ռաբոчим, ֆաբրիկի կրիստյանամ, վիրով կուցարու, ինտելիգենցիա բան վտոպկու, այ դա անում էր Այսինքն դու հատուկ ասեցի ես լի որ զեն լորա բոչին որովհետեւ ոչ մի բան չէր բռնում իրար։ Սա էր։ Զախականությունը սատեսն է միջազգային ինտերնացիոնալը եւ այդ բոլոր գաղափարները որոնք էլի արեմուտքի չէր գալիս այդ զախականության դեպքում։ Դե դեռ Գերմանիան այդ տարիներին դժվար էր արեմուտք համառել, ինքը բավականին տարուհաց եւ մեծ խնդիրներ ունեցող հիմնականում յուգակա բնակությունով երկիր էր փոքր-փոքր իշխանություններ, փոքր կուրսուրստներ, հələ միացումը չկար ու բանի, հա, տենց գծել է 70-ականներին, 80-ականներին, էլի վերջնական արդեն Պրուսիան, որ միացրեց ամբողջ Բիսմարկը կարողացավ Գերմանիան ինչ-որ բանի ստեղծել, որտեղից որ նոր սկսեց տնտեսական աճ։ Սա լրիվ ուրիշ պատմություն է, այսինքն Եվրոպան եթե մենք ասում ենք Եվրոպա այդ ժամանակներում մենք իհարկե Գերմանիան հաշվում են, բայց Գերմանիան դա հիմնականում ագրարային բաներ։ Եթե արտադրության տեսանկյունից դա իհարկե առաջին հերթին Մեծ Բրիտանիան է, երկրորդ հերթին Ֆրանսիան եւ մեծ հաշվով այս երկու բաներն էին։ Նուն իհարկանո Բոնապարտի պատերազմներից հետո Ֆրանսիան մի փոքր զիջեց առաջնային դերքերը, բայց մնաց որպես գաղապարական, հա, հիշացնեմ որ ոչ թե օրոցի աշխարհը մարտի վերջ դիվանագիտական լեզու միևնույնն է ֆրանսերենը, նույնիսկ անգլայից ասենք։ Այսինքան ինքը գաղափարապես մշակութային ռանով փահում է առաջնային ուժuna, բայց որպես արտադրական ռան մեծ բրիտանիան է։ Ահա։ Ա գերմանիան այդ ժամանակ դեռ չէր խաղում մեծ։ Գերմանիայի վրթողունքը, պատճառը վրթողունքի դա է հա գերմանան հետաքրքիր ռուսաստանի համար հա որ նա է ասենք իշր ռուսաստանի համար ինքը արև մուտք էր բայց մեծ տեսանկյունից ինքը ավելի աուստրո-հունգարյան նույն պատմությունը ոչ հավասարաչափ զարգացվածություն այսինքն գյուղական բնակչության ստեղ բոհեմիան որը չեխիանն ավստրիան զարգացած բոլոր մնացածը գյուղատնտեսական շատ ավանդապաշտ ստեր վատ իմաստով եմ ասում։ պատրիա, Патриарք, իշխոր патриարխալ տենց իշխոր բաներով, որ ոչ մի փոփոխություն չի կարելի, բան, այս այս ամբողջը берեց համապատասխանաբար, ինչու էդ կայսրությունները ան կան, իսկ նրանք ոչ։ 3-ը էդ կայսրությունները, որոնք սխալ հինքերի վրա էին՝ դա Աստրո-Հունգարիան, նու Գերմանիան իրականում տենց իարք էդ բան չեր, չտրողվեց մնացի չոր չափով ռուսական կայսրությունը եւ ոսմանյան կայսրությունը այս երեքը դրոհեցին, ոչնչացրեցին վերջնականորեն, որովհետեւ իրենք իրենք չէին համապատասխանում իրականությանը։ Արդեն 19-րդ դարի վերջ 20-ի սկիզբ, -20 -20, այս երեքը ոչ մի բանի մասին էին։ Դրա համար իրենք ամել ներքին քանդվել էին։ Դրա համար օրինակ այդ բոլոր կայսրություններում կային այդ շարժումները, հա, այդ անհասկանալի աճը բանի բացակայությունը անհասկանալի, որովհետեւ թե ոնց որ բան չի ավանդապաշտեն։ Ոնցորդ է պետքը աճ կուսակցուներ պապանուղական լինեն, բայց չէ, որտեւ աճ պահպանողականը կապիտալիզմա ուզում։ Սեփականության իրավունքա ուզում, սեփականությունը սրբություն է։ Փողի շարժա ուզում, կանոնադրությունա ուզում, որ անկախ դրանից դու էսքյուղից էսքյուղից երրորդ գյուղում քեզ նույնքեր պետի մտենան, ոչ թե եթե այդտեղ խնամի ունես, սրան լավ ես նայում, եթե այդտեղ խնամի ճ ունես, սրան մի 10 դոլար թանկ ես ծախում ամեն ինչ։ ծրամասնախոս։ Եվ մեծ հաշվով, երբ որ մենք դիտարկում ենք ես... այսքան աչակողմյանությունը դիտարկում եք էլի հետաքրքիր գտեյք անք, որտպես տնտեսության ու բիզնեսի այսօրվա նայեր ճապանիշներով ասած, շատ ավելի արդար աացանցալ։ աացանցալ։ Ահա։ Եթե սա չկա, եթե լիբերալ ժողովրդավարություն չկա, ազատ տնտեսական հարաբերություններ չկան, սեփականին իրավունք, սեփականության իրավունքի անձեռնմխելիություն չկա, կի չկա մարդկային կապիտալի մեջ զարգացում չկա, ապա, աջպան, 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 աջպան ու ինվեստիցիաներ չկան, ապա աչք աճ բանը, ճիշտ իմաստով աճ, հա, աճ պահպանողականությունը, որը առողջ բիզնեսի պահպանողականությունն է։ Դա չիստեղծում ինքը դրա աացանցյալն է։ Հիմա աճ ընդունված ասել 트رمپին, բայց 트رمپ աճ չի, 트رمپ ապուշ։ Էլի አታሮվ啊, բայց բանա էլ ինքը ինքը լրիվ։ Ոչ թե աճ, այլ ապուշ։ Հա։ <hihale> Ինքը, որտեվ Իրանը աճ չի, ինքը բանա։ Անգրագետը, որը, ասենք, Բաքից դուրս է գալի, ինքը տենց բան, մենք էլ տեսնում ենք, որ ինքը արդեն բան, ինքը ծիծաղալու շորերա հักնում օր իրա մեքենան չի համապատասխանում ինքը շարժ ու ձավ չգիծ իրա վրա ծից ծաղում են ինքը գնում է բակը ցից փاگում ասում ես այդ մարդ չու մտնի ստը ես եմ ASCII-ը այ մտարապես տրամպը այտենց այտենց հա criminal-ի հասնուղ էլի տրամպը կրիմինալի հասնուղ էլի տրամպը կրիմինալ է էտ էտ աչ չի էտ ծայրահեղ ծայրահեղ հա ինքը ոչ աչ ունի աչ ոչ զախ ինքը ուղակի բանա կրիմինալ այդը հիխ քրիմինալ բանա որովհետև այն ինչ որ ինքա ասում է նույն միգրանտների տեսանք ունից որ ես բռնելու եմ բոլորին դուրս շփորտը առանց դա դա արդեն քրիմինալը mm -hmm. որ դու չես կարող դու ունես համանդրություն դու ունես կոնվենցիաներ դու գնում ես նախագահության ու այդպես բան ես անում եթե դու կանգնում ես հունվարի 6-ին գալիս ես քո ժո, ազգային ժողովոթ պարլամենտը վերցնելու դու ոչ թե ազգային guard-ը ես հանում ասում ես ցաղին գնդակ կառեք անկախ ամեն ինչից որովհետեւ այս ժորթավարությունը ու էս իմ սրբությունն է։ Փայլասը מסئله մի բան է լավ են արել, դու քրիմինալ ապուշ ես։ Զամասնախոսքը։ Եվ տարօրինակ չի որ 트ամփի վրա հույս են դրել ոչ pakas քրիմինալ, ոչ pakas ապուշներ Ալիև, Պուտին, Էրդողան։ Եվստեղ Պուտինից նորից հարց առաջանում Նիկոլ Փաշինյանի՝ ինչ գործ ունի քրիմինալ ապուշի հետ։ Ինչ գիտեմ։ Ահա։ Հիմա Ձեր ասածի դրամաբանությունը եկավ աճորդ հարցի իմ, արդեն կուտակված աճորդ հարցի։ Հայաստանի եվրոմիյություն փոխհարաբերությունները, որտեղ ասենք եվրոինտեգրացման լայնիմաստով համայնքից, դա իշխանությունն էլ ասենք նաև այսպես ասած ոչ արեմ մտա մետ ուժերը բոլոր դեպքերում ասում են, այբօլի քլիկը վտանգ ներկա։ Ռուսաստանի հակազդեցությունը իրողություններ կան որ եթե մենք շարունակենք խորացնել այս արեմտյան ուղությունը արեմուտը այսպես թե այնպես պաշկանում է Ադրբեջանի, Թուրքիայի նա հաստատ որպես ՆԱՏՕ-յական երկրից ձերքից բաց չի թողնի նորմալ մեծավոր անցքը դա Ուրեմն որ Ադրբեջանինա պաշտպանություն առերկու կամ երբևիցե ապաշտպանել։ Այսինքն հայտարարելով որպես նաև ռուսալի, չէ, եվրոպական սահմանների։ Ուրեմն չէ, դա դա տանտեսական գործընկեր, Ժողովուրդսուլա Ֆոնդերլայնը ի՞նչ սկզբան է ելելա կորում պատված անզնավորություն։ Իրավուրա քրեական գործեր, կալ բունդեստու բունդեսվերի ոչնչացման համար։ Այսինքն մեկ հոգի, որը որին առել են, գնել են, շատ մարդ են գնե։ Որும் Մակրոնի, Շոլցի, Եվրոպարլամենտի, ըհ, Եվրոանձնաժողովի մնացած անդամների, բոլորի ասածը հետ, միատ Ուրսուլա Ֆոնդերլայն ինչ որ դա մեջ, հա, որը ընդամենը գազաբեցի։ Ուրսուլան, հա, Ուրսուլան, հա, եւ ամենա, եթե Ուսուլայի անձը հանենք, մնացածը արդեն են։ Չէ, ես համարում եմ, որ այն մարդով, որ ասում է, որ արևմուտքը պաշտպանում է Ադրբեջանի կամ քույրը, կամ ապուշ։ Ուղակի որովհետեւ եթե արևմուտքը պաշտպաներ Ադրբեջանի վստահեցնում եմ ձեզ 94 թվականին առաջի խաղաղության պայմանագիրը չեր կնքվի Զինադատարի Հայաստանն է կսրբեին կտանե որ թվականին 94 94-ի այսինքն եթե արևմուտքը երբևիցե Գոնե 1 անգամ Հայաստանի եւ Ադրբեջանի միջ առավելությունը տար Ադրբեջանի <Göne> Հայաստան պետականությունը կմակրէին 94 թվական Ռետինով Իսկ ցեր նաև իրազեկվածության երևի խնդիր կա, որը էլի անկրագիտության ռուսական ղորցակալների ազդեցության տակ գտնվելու։ Կներես, բայց բնդում են, չէ, հազար ներեցում, որոնք բնդում են, որ 94-ի խաղաղության պայմանագրի ճարտարապետը գլխավոր ղորձոնը աղելա Ռուսաստանը։ Այսինքն գտնում ես, որ դա այդպես չի։ Չէ, իհարկե ոչ, որովհետև Մինսկի խումբը աշխատում էր արդեն։ Հա։ Եվ սince-ը զինադատարի եւ դրանից հետո <դժ> երկար տարիների այդ զինադատարը ինչ որ ճ압 պահպանելու եւ հայաստանի դեմ պատժամիջոցներ չկիրառելու երաշխավորը ռուսաստանը <ժժ> չէր ամենայն եւ ֆրանսիան։ որովհետեւ եկեք ծուրը նստենք դուզը խոսանք մենք բավականին երկար 20 քանի տարի նստած ենք եղել են օ, մեծ ուրիշ պետության, ընդ որում ինքներս ենք ասել Ղարաբաղի ռոբիկի բերնով, որ մենզը տարածքներ դիմերը չեն եղը երբեք, մենք դիտի վերցրել ենք, որ հետո տանք։ Բայց մեն 20 տարի նստած ընկեր չենք է տվել։ Խոսքը այսպես ասած գravel տարածնելի մասի։ Հա, gravel տարածքներ։ Բուֆերային գոտի։ Բուֆերային գոտի, ինչ ուզում եք առանդրել։ Գույություն չունի աշխարում իրավիճակ, որ դու լինելով փոքր թույլ լինելով արևմուտքի մեծն թշնամի ռուսաստանի ռազմավարական գործընկեր, ֆորպոստ, ծառա, Իրան ամեն ինչ անելով, քո տնտեսությունը իրար նվեր տալով, ամերիկան եւ ֆրանսական ներդրումներին եւ ներդրողներին կցելով, այդ գումարները լափելով, ամերիկան եւ ֆրանսական սփյուրքին կցելով, այդ փողերը լափելով, այս ամեն ինչը անելով, միևնույնն է, քես պատժամիջոցների տակ չեն դրել ասկանուենք այ այդ նրանից է որ անշնորակալ անգրագետ ռուսական բանիտակ գտնվող սերբի братушки as degenerat oligofren մտածելակերպից որ ոչ մեկ չի ուզում նայի մի հատ իրականությունը բաց աչկերով ժողովուրդ Թուրքիան 92 թվականին երրորդ բանակի տանկային երկու բրիգադ բերեց սահմանին կանգնացրեց ինքը մտնում էր արդեն հհ Իրան սպիտակտանից են կանգնածը։ 21 թվականին հակառակ քարտիկներն ասումա որ իրանք Ռուսաստան Ռուսաստանը 92 թվականին հիշու՞մ եք ինչ վիճակում էր Շապաշնիկովի այդ Երևան գալը։ Շապաշնիկովին քանի օկեր ընդարկվում Ռուսաստանում կհիշեք։ Ոնտեղ ասենք ռուսական ցորձոն գտնում եք։ Ռուսական ցորձոն չեր կարա լիներ։ Չեր կարա լիներ։ Ուղակի չեր կարա որովհետեւ շապաշնիկով ոչինչի, ոչինչ չէր։ Շապաշնիկով ո՞վ էր այդ ժամանակ։ Ինքը Ռուսաստանի չէր, ինքը ՍՆԳ-ի զորքերի հրամանատարներ։ Այսինքն ինքը մակր սոցիալական բան էր, հա՞, այսպես նկատի ունեք։ Չէ, ես တեսականտեղ մակուր դրոշ էր։ Դրոշ էր, հա՞։ ՍՆԳ-ի զորք գույություն չուներ։ Հայտնի չէ ո՞վ էր ՍՆԳ-ին ընդարկվում։ ՍՆԳ-ի դրոշին ով պետք է ընդարկվի։ Բանակները կիսված էին ես ռուսականներես ուկրաինականներ են վելարուսականներ։ Չէ, ԷՍԵՆԳԵՆ չէ, կանջան, բայց Շապաշնիկովի պաշտոնը դա էր։ Ռուսական գործոնը, Պաստորեն Թուրքայի վրա։ Ոչ իշխաններ կերկայացրեցին ամեն դեպքում։ Ես ընդհանրելը որպես այդ կողմի փաստն եմ ընդհանրեն ուսում վիքսել որտեւ զրույցը վերելուցականն է գնում հետաքրքրական։ Չէ, տեսեք, չկա ապացույց։ Բացի ռուսական թերթերից ապացույց չկա։ Օրինակ Սպիտակտունից զանգը կա թերապացույցը կա դու իհարկե իրենց արխիվները բացի հա զանգ տեղի ա ունեցա շապաշտիկով եկավ Երևանում շապաշտիկով եկավ Երևանում ինչ ասաց ոչ ուրիշի հետ է գրելես ես ուրիշը ոչի չգիտեմ դրա ասենք լավ 21 թվականին սյունիքի վրա հարցակումը որ ոնց կանգնեց 21 22 էլի արեմ մտքը 22 էլի արեմ մտքը բա Ամերիկայի դեսպանը ապրում էր սյունիքում հետևից գնաց Եվրամիության ներկայացի, հետո Ֆրանսիայ ներք չնայած այդ ժամանակ Ֆրանսիայի դեսպոնի հագուկորիչը։ Հակառակորդը ասում է, որ գնաց այնտեղ դրա համար այդ 20 կիլոմետրը Գորիս կապան ճանապարհը։ Ախր ինքն էս հետ է գտնվում հակառակ կողմը որ ասում է դեպի Ես չեմ հանդիպել, կամ ինձ անից վախենում են, գիտեմ որ կարող է բանը ֆիզիկական ցորցս կիրառեմ։ Ես չեմ է կարթացե որ ինչ որ մեկը ասի, որ դա մասին։ Չէ, ոչի պատեգեկատություն, այսինքն այնքան հեղեղ է, այսինքն շարքերի, բաների։ Հիմա տեսեք դուք ասում եք սա հասկանալի է։ Չէ, տեսեք։ Այս կարևոր է որովհետև սա տեղեկատվական պատերազմի մի մասն է։ Ա հայերիս մեջ որ էտել առուսական կստացի։ Այդ քրիտիկական մտածելակերպը զևա փոխված, բերված է ուրիշ բանի, որ մարդը, ասենք ասմա, էս էլ պետք է կարդա, էս էլ պետք է կարդա։ ըհը Սրանը հետո սրանը պետք է լսեմ, սրանը պետք է լսեմ, այտենց չի լինում։ ըհը դու, դու տեսնում ես, որ, ասենք, դու սրակոգմնակից ես, այդ ինչի՞ է, այդ վախկոտությունն է։ Այդ որոշումը չկայացնելու երազանքն է բոլոր հոմոսովետիկոսների, բոլոր ոչնչությունների, այնոր ասում ես որոշի ես քընձուրը մեծա թե փոքր կարող է գնա իրամ պատժգամինից դուրս դេտի ահա որտեվ չի կարողանում այդ որոշումը կայացնել էսը հարցը հը մարդկանց այս էսել կարթամ էսել կարող է էսելա ճիշտ ասում կարող է ինելա ճիշտ ասում էտ էտ վաբշու ուրիշտ է ըեքսա գրեշ դцаղալու բան է դրանից է գալի որ մեր բնակության 80%-ի համար աղճիկը ուզում ա մերը տղու مار Ահա, այտը մնաց հայտարարք բաներից։ Բա թեմամ որնա, բա ինքը նույնիսկ այդ որոշումը չի կայացտում, այտու էր զարմանում է որ գնուམ་ խոպան հետ չի գալի։ Սարսափելի բան adaptation։ Եբա կո խոպան կգնա հետ չի գա, բա իր վերևը զին կապել են ես աղջկան, չգիտեմ ես աղջկան։ Նա կարծոս են տվել, անեմ թե չէ։ Այդ համ այդ աղջկան են դժբախտացնում ամեն այդ տողը։ Այո, եւ մի եւ նույն ժամանակ ի սկզբանե գալիս է, բանա, չէ, հիմա տեսեք այդ ինչիա բերում։ Իսկ աղջկան նույնիսկ էլ չեն հարցնում իրանսենց վերսն մի օր գալիս են ասում են դու գնացիր այնտեղ հա չենց դու շատ հազվադեպա որ ստացվում է հիմնականում չի ստացվում սաղոր դուսը կցած է ա տղամարդը չէ երեք են անգախ նրանից աղջիկ է դե տղա մեծան նոմա մոր փեշի տակ հը հերը լավագույն դեպքում ապրես մի հատ քፉրտու սաղի մոտ է դա ահա հետո ասենք կարող է մի հատ դբրոցում Երևան կամ Չերևա, մի հատ ապահով 2 հատ ճապալախտա որ դբրոցում լավ սովորի, լավ գնահատականներ ալունի, հետո բու, բայց այս տղեն, որը որ մեծանում է, մորֆեշի տակ, ինքը ոքա որոշում կայացնել չի սովորում։ Ինքը Цейцвац, цейцвац хоккекан իմաստով բարդաճի ֆիզիկական բան, սաղճկան վերծրել են, վերել են մարթի, ոչ կրթության ստացե, ոչ լեզու գիտի, ոչ գիտի ինչ պետք է անի։ Իրան թվումա, որ այդ ամեն ինչը նորմալ է, ինչ կա սաղ նորմալ է։ Ինքը տենցել շաուրնակաբար մեծացնում է այստեղ։ Ինք էս տղեն մոդել չունի։ Իրա մոդելը դուսընկացի մեկն է։ Որ տուն չի գալիս, այո, որ դուսն է։ Կամ տունա գալի խմումա, կամ բաբշե խոպանա գնաց են Նատաշի հետ աբրում։ Ահա։ Ասենք այսն պապզում է, էլի չէ, ասենք։ Լավ, ու երևի ինչ-որ տարիքից սկսած արդեն չի նկարում պապզեն, որտեղ բանը, հա, արྩոխնում է, բայց այս դանի երկես։ Տեսեք, բայց տեսնու եք վերարտադրությունը որտեղ, որոշում չկայացնելով։ Որոշում։ Անվնաշար մտածում։ Հիմա ինքը որոշում չկայացնելով ապրում է, ինքը թույլ է տալի, որ իրա փոխարեն որոշում կայացնեմ։ Շատ ու շատ ճարի։ Հայկական, այո, հայկական մտածելակերպն է դա, որ գնումես ասես մես patbumes khosuma etes mart asma ճիշտ ես ասում երկու օր հետո գալիս ասում բայց ռուսաստանը նայեցի որ sɛս ասում ես ճիշտ ես ասում դե կարող է ինքն էլա ճիշտ ասում ասում ուրեմն ճիշտ չեմ ասում այո ուրեմն լսեցին ինձ բայց ինքը ինքը ռիսկ չունի ասի ես կասկածում եմ քո ասածի վրա ինքը չի ասում դա ինքը տապուկ տապուկ ապրում է դե թե շան գլուխը հանողներ կան արդեն խոսակցությունները պատկում է Որտեղ է Շանգլուխը, այլ արդեն ի՞նչ։ Այդ մարդիկ դիպչում են, որ Ռուսաստանը մեր ճշնամինն է։ Մարտիք շարունակվում է ռուսական ուժերն ունալ։ Հայկական Telegram ալիքները, որոնք հայկական, բան, պատրիոտիզմից բрақվում են, այդ բացում է ալիքը անդեղից, բանն է, ասենց Սիփան Սարնա դուրս գալի, իսկ բաննա դուրս գալի։ Պատրիոտիզմը պայթում ասա։ Միևնույնն է, շարունակում են ռուսական նյութերը վերցնել ու նեգատիվ տոնով, տեսեք ռուսները ո՞նց մասին ինչ բան ասացին։ Մի առաջին հայացքով գիտեք ինչի՞ց է դա գալիս, նորից եմ ասում, այն բացատրությունն է, երբի ուժը դուք ասեք, այդտեղ քարտիկների բանը է, էլի խաչմերուկ։ Այսինքն վերալունն է ներկայիս։ Քարո, կարևորը Էդը <laughs> <laughs> թող լինի, բայց լավ լինի։ Իրականում քարքին կա, խաչմերուկ լինի, հիմնավոր խաչմերուկ չէ, որ 8-թային է, չէ՞։ Այսինքն վերագրում են, որ գործող իշխանությունները ըստ էության արեմուտքի βέρված իշխան, եւ երեւի թե, չգիտեմ, կհամաձայնվեք թե չէ, Կարեն ջան, Ձեր կարծիքը։ Այսինքն գործող իշխանությունները անգամ ես տաշնակցական մի ըղեկավար անկերոջ չլսեցի որ 2020 թվականի պատերազմը կանգնացնելու շեմին երբ որ նիկոլ Փաշինյանը ուզեցել է կանգնեցնել քուսակցությունների ներկայացուցիչներն են հավաքվել այդտեղ դեպատներ են գնացել բանավեճեր եւ ասել է չէ պիտի կանգնեցնենք որովհետեւ ռուսաստանն էլ արդեն ց xScale մեզ ուրիշ աճկով նայի մեզ համար ու սորոսական կառավարություն Այսինքն արեմուտք, այսինքն փորձում են այդ գործոնը, թե դա էլա ինչ որ ըստ ձեզ շինցու բան։ Ես գիտեմ դաշնակներին ինչի մասն են խոսում 99.99900 հազարօթականների դեպքում դաշնակները սուտ են խոսում այսինքն հնարավոր չէ հնարավոր չի ես իրենց հավատամ աչքովս պիտի տեսնամ ընդ որում համոզված դүнնեմ որ կերծված չի ասեն կարտիֆիշլային intelligence չի լավ ըհն şu երաբերվում ո՞ն բանն է չէ ի՞նչ դի նիկոլաես կառավարությունը եկավ որովհետև Երևանը իրենց բերեց իշխանությամբ Երևանը դուրս եկավ Երևանը արեց այսինքն իրանք հետքեր չեք տեսնում ուրիշ կա չէ ուրիշ հետքեր խնդիրը ուրիշ հատ էսեք չեմ ասում տրիգեր ով էր չեմ ասում ով էր ուզում որ ինքը գա ահա սա է բայց ինքը չեր գա եթե մենք չուզենայինք հա եթե մենք եթե մենք այստեղներից հաստրացլնեին սրանք չէին գա որովհետև մենք կանգնած ենք իր հ հարaporակում ծիծաղում ենք որովհետև ինձ համար որպես սոցիոլոգ եթե լարտը կանգնում է բեմին ոսմա վարչապետը դու ես վարչապետը դու ես դու ես դու ես դանիշանակում ենք իրավрайից պատասխանատվությունը կծում է ըհը Հա, որ բաց եք իմ հartzazrustner իմ ամնա հայտնել, հartzazrustnerից 1-ն 18 թվականի։ Դա դդույսք հartzazrust չի։ Facebook-ում գրառումսա նոեմբերի կողմերը։ 3 միլիոն վարկի պայմաններով։ Ոչ։ Ոչ։ Ցանկացած քաղաքական ուժ, որը նմանատիպ տոկոսներա հավաքում, դառնում է պետականության համար պատուգաս այդ էֆորիկ էմոցիոնալ ալիքա, որտեղ որջապետը դու ես, դու ես, դու ես, չգիտեմ էս էս, ի վերջո դարավ պատուհաս, որտեվ կործում են բանը։ Դե երկե դա շատերին դուր է գալի, շատ շատերին չէ, ինչքան լավ բանա չէ, որ ես բախտ եմ դրանից մեկն եմ Հայաստանի չէ։ Հա, դա դรามա արել ոչ մեկ ոչ ման չի ան, բայց այդ ամենը ցավալիննա որ ինքը դու ես, դու ես բաժանեց մարդկանց, ոۚ ովքեր կյանքում ոչ որոշում չեն կայացրել, նույնիսկ ընտանիք կազմելու։ Ահա բայց ոնց բաց վիրտուալ էր էլի չբրնեցին էլի չբրնեցին բրնեցին բրնեցին ինչ բրնեցին բան բրնեցին չէ չէ հենց դեռ բրնեցին ասին հա մենք բոլորս վարչապետը պետք է ունենք ինքը մինչև ու՞մա դա բայելու հա որ իրա ձայների այդ այսպես կոչված բանը հիմքը նաե որ դե մարդիկ ասին դե վարչապետը մենք ենք դե մեզ էլ է սա հալմար Բա որտեղից է գալիս այդ անջատվածությունը, որտեղից է գալի երկարաժամկետ պլանավորման բացակայությունը, որտեղից է գալի շատ տենց էկլեկտիկ գիտելիկներ, ես դիդեմ հերիքա, կով կթել դիդեմ մնացածը պետք չի լվացվելը պարտադիր չի։ Այդ է տեղից է որ մարտա իր վարչապետությունը վերցրեց։ Ինքն էլ հետ է ստանում, այդ ինչ որ բաժանել է, այդ էլ հետ է տան։ Չկրթված, դիլետանտ, մեծ հաշվով թքած ունեցող ամեն ինչի վրա, ո բաներն են ինքը ասենք ինքը իր պոչուրիկ այդ բանը մեր յուղերի մե ամենամեծ խնդրումն էն որ մարդ ունի ասենք չգիտեմ ո քես հեկտար հող մշակումը դրա 10%-ը որտեղ իրան այդքանա պետք հա դեկարը որ դゼմերը հանի դեր է իրան ասենք չգիտեմ ամիսը 400000 փող ապետ ինքը մոտավորապես հաշվում է 6 միլիոնի որ արևտունանի է դա Իրան այդքանը պետք ինքը դու մնացածը չի անում։ Ասում է պետք չինց։ Չա բետը, այդ հոմոսավացիկուսն է, այդ որոշում չկայացնելն է, որ Իրանը ասում է, «ես պետք է աճացնեմ, հասածում եմ, մեր թափերը դի չեն աճացրը, ինչ պատեն ապրել»։ Բայց ինքը մոռանում է, որ թափերը օրոք չի ապրում, իրաձեռնի չփող անգնում, ինքը գնա վիվարոյան խաղում, չնայած թափերը վիվարոջային խաղում։ Դու վիվարոն գոված չի, որ չե ված բանով չի ասում, այնց ցա ուղակի խաղամոլություն ինչ որ սենց բան այ վայստան եվրոմիություն։ Հիմա եվրոմիության կարծես թե թե շեմին ենք, թե խոսում ենք, թե ասենք ինչ որ քայլեր են կատարվում եվրոմիության ընթരാճ, որից էլի լայն հանդրությունը առանձնապես Մենք Սեպա ունենք ստորագրած։ Լավ։ Մենք այսինքն այդ բանը ունենք, չէ՞, ըստ երության Սեպայի։ Չէ, ըստ Սեպայի դուք գործ են չեն գործում այսինքն այս ժամանակա կարծո որտեվ ասենք նույն պատասխանը սեպայի պատ այդ արդեն չէ իհեն վախենում նույն մհեր գրիգորյանն համ սեպայի համ հյատմեի պատասխանատուն անդից փող ունի լափումը սեպայի գործ պիտի անի պիտի անի որ էդ համ ոնց որ ասում են ուզում եմ չգիտեմ հույս մնա հա կներեք հա մահա էդ Այսինքն կառավարությունը այս որոշում չկայացնելն է Նիկոլը վախենում ա բերի մի հատ փող վարչապետ որը Սեփայով կզբաղվի։ Էդ մածածրեմ խիա վախենում։ Ինքն չի վախենում, ինքը կարող է չի հասկանում։ Մայրն ա վախենում։ Որտեղ որեկավ մեկը Սեփայով թուղտը հանեց։ Սեփայում գրածը ամեն ինչ կետ առ կետ դու շեղվելու տեղ չունես։ Այսինքն հրաման հրամանը գնում ա նախարարություն, նախարարությունից դրա պտի գործի դա ամբողջությամբ հակասում է նրան ինչը իրանք իմանում են որովհետև ATM-ն է Աշիկենինքը ոչ մի գործարան ու դեյատմայի շրջանակներում էլ չի կարողանալ օանի։ Փակուղայինի միջակայքա ստեպիչան է, էլի եթե մի քիչ գլոբալ փորձեք վերցուս, հա, ցուց կաննա ռուսեր են տենց են ասում։ Ձիերով կրկես է։ Այդ ձիերը ցենց վազում են, մինչև հոգտեն։ Փակուղայինի միջակայքը, այսինքն վտանգները սպառնալիք չեն, այլ ցե, չե, ստոփ, ստոփ, փակուղայինի միջակայքոր ասեմ, իրանց համար։ Իրանց համար, հասկանալի է, այսինքն։ Երկրի համար չ։ Իսկ ինչի՞ երկ հա հա վերջան է ես այս Երևանի ընտրությունները ցուստվեցին իրենց առավելագույնը այտենց է տա հիմա իրանք դիուպես վազոզում են իրանք հնարավորություն ունեն հա իրանք հնարավորություն ունեն զարգանալու բայց որոշել են դիուպես վազեն ցուստան որ գործանան եբոնա յերկը ով գա որ կարողանա ինչ-որ մի հատ մոտիվացիա բերի ինչ-որ մի բան փոխի, հա? Մարդկանց ասի, հա, այս ուղություննա ճիշտ էն ուղություննա, իհարկե։ Ամենակարևորը, ամենակարևոր բանը, որ մարդիկ հիմա պետք է հասկանան, դա նա որ պետք չի մังալ ինչ-որ մի հատ, չգիտեմ, Մեսիա, որը իրancs ինչ-որ նոր ուղություն կտա։ Դե կամ այնը կը պետք է հասկանա դա։ Միինչեւ դա չհասկանա ովքան չի լինի։ Պետք է 18-ի Մեսիան եկավ, տեսանք ինչի գրել, չէ՞։ Նու, ոչինչ բարձր է երկիրը համառած, չէ, բայց ասենք քնքիրը որ, հա, դու պետք է մանամես, դու պետք է հասկանաս, որ դու քո mass-ով պատասխանատու ես պետականության համար։ Այո, այդ այո։ Իսկ այդ ուժը դուք այսօր չեք։ Չէ, ուժ չի լինելու, կամ ուժերը կամ մտային։ Ո՞չ է ուժերն լինելու չի լինելու դա մռած է քելացի մարտիք թող մոտիվացիաներ դան չի չէ չէ մոտիվացիան տալիս ենք բայց պարտադրիչ չի որ դա լինի ուժ է պետի ներսիցը եթե մարտը չուզենա չես թողնի ճի է ուրիշ բան եմ ասում եթե հասարակ քաղաքացի հայաստանի ազգություն հասարակ քաղաքացի լավ չի ուզում որ իր կին արմատ ընտանիքի անդամները դառնան բաքվում ռոռնիկ ինքը պետի հասկանա ինչ պետք է անի եթե ինքը միևնույնն է այդ արծը ինք կարա շարունակի այսպես ապրել ձիերի հետևից վազի կրկեսում այսինքն մարդու ըստեղը պետք է լինի որ ես չեմ ուզում իմ ու երխեն ոչ խար մեծանա ես, ու ես չեմ ուզում որ իմ երխեն խոզերի հետ հաց ուտի ես չեմ ուզում որ թուրքը ինձ թելադրի ես օրենքից որ կտորը փոխեմ այդ պետք է ընդդեղից գա Այդ ժամանակ արդեն կարևոր չի ուժը։ Ուժը ասածը որնա մեկը պիտի կանգնի ասի եկեք եթեվիցս։ Դա երբեք եթ, ոչ մի լավ բանի չի բերում։ Միակ լավ բանը որ եղելա դա եղելա Բոնապարտը։ Ախր ժողովուրդ են կանջեն, նայմը վերև, չե։ ասեց ոքը։ Դա կասում եմ, քանի ժողովուրդը նայմը վերև, որ ովա, օբկա, այնտեղ քաղաքական ուժերից, կուսակցություններ, բամ, բայց քան կուսակցություններ դա շարունակվի։ Դա սովետական մենտալից է դա, ռուսական, թաթար-մոնղոլական, եթե ուզում եք։ Իրանք իրancs որը կասի, սենցա իրանք է կասեն դե թակա որ ասած ճիշտ է, որը բան հաստատ ճիշտ է։ Սրանից պետք է ձեր բազատվենք։ Ես որ ասում եմ ռուսներին պետք է ռադան, էլ դรามա չնեմ աս։ Պարտալից չի պուշկինի արժանացենք քաթուտակ չնայած էտելա կարելի անել։ Ռուսի ստրկությունը ստեղից պետք է դուրս գա։ Դու չպետքի մանգազ քաղաքական ուժ, որի քես կտելադրի։ Դու պետք է ասես, ես էս եմ ուզում, որ մի քաղաքական ուժը տա գալի ինձ բար։ Over hetewits has gali. Yes es em uzum. Patver pti zev ape. Patver pti zev ape. Es patveri koshika kare. Te va che hakarak depkum ha koshikla vor ina ka ele kis kberen sandalik kasen minus 50 ayl vazvzi. Ha. Has kan chunenk patver tvoq gitakits kharakakanapes khelamit gitakits esorva pahi unenk. Unenk tegh chek talis. Ov tegh chek. Markants դուք չաշկածակ մարտիկ հասարակ մարտիկ իմ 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 դինում իմը կան մարտիկ որոնք որոչ քաղաքական ուժ չեն ներկայացնում տղեկեն ովքեր 44-ին են մասնակցել իմը ուզում են որ փոխվի լա եկել ինձ քթել են ասում են ցենս են կուզում անենք ասում են դե օքեյ արեք ինչով ձեզ կարအောင် կնու էս էս հարցին կարակ պատասխան հա պատասխան գնում ան ա որը պրոցես կա Пастор, ڇو پروسيسը միշտ կա ու միշտ գնում է։ Այս ուղղակի է պրոցեսը պիտի ինչ-որ մի բանի բերի։ Չէ, չի կարա պրոցեսը ոչ մի բանի չբերի։ Մեծ համակարգերի մեջ ցանկացած պրոցես ինչ-որ բանի բերում է, առնվազն ջերմություն արտադրում։ Այո։ Մետը։ Հայերը ազգ դրա հաշվողությունն է, այդ պրոցեսները միշտ կա։ Իսկ ոնց է կանխատեսում այդ մարդկանց հանդրությունը երբ կբերի ինչ որ արդյունքներ, կամի որ այ ասեցիք չէ, Ձեզապեսիկ, որ ասենք իշխանությունը այսօր իակա՞ է, իաչկա՞ է աստեպցիան։ Փաստորեն չի կարողանամ աստեպցիան ինչ որ ձեզ կապել։ Չէ, սխալ եք մեկնաբանում իմ բանը, խոսքերը։ Չի նշանակում որ իակա՞ է, իաչկա՞ է։ Այսինքն արդյունք չի տալիս նրա գործունեությունը։ Ինքը արդյունք տալիս է ուղուցուննա սխալ։ Էտը լա ինչ որ մետա։ Դե բողոցունը սխալա, ողոցունը պրիս շատ կրե։ Ու հետո չկարելի մեկնաբանել, որ իշխանությունը չկա։ Չէ, իշխանություն կա, դե ֆակտոր իշխանությունը ոնց կարող է իշխանություն չլինի, բայց այնքան կողմերն իր դեր չի հաջողվում, ինչքը Դուք ինչի՞ հիմա ATM-ում չեք։ Ասենք ինչի՞ դուք ապաժամիջոցների տակ չեք։ Մարտի 22-ին, որ Ադրբեջանը հայտարարեց, որ դուք 4.30 տվել եք Ռուսաստանին, ոնց շդկվեց այդ հարցը որ ց գործողությունները գնում են պարտադիր չի որ բոլորը բոլոր գործողությունները པարս տեսնեն ոնց եղավ, ինչ եղավ։ Պսակ Աննա Հակոբյանը ոնց գնաց Կիև։ Ահա, ասինքն ուրեմն գործողությունները։ Գործողությունները գնում են ամեն Միքայել Արքայլ, ինչ որ բան պարտադիր չի դա Երևան, դա էլ է հոմոսովետիկուսի։ Կիսագրագի հետ հոմոսովետիկուսի բան, մենք պետք է ամեն ինչ տեսնանք, ինչը ալնում։ Դու պետք է այտենց չի լինում որ դու ամեն ինչ տեսնաս։ Որբիսի դու ամեն ինչ տեսնաս, դու պետք է բոլորից գրագետը լինես, քո շրջապատում։ Միգուցե նաև իշխանություններ այդ քայլերը ովաշում։ Չէ, մարդը պետք է լինի գրագետ, հենց որ ինքը եղավ գրագետ, ինքը ամեն ինչ կտեսնա։ Անպայման։ Չես կարա դու ծամես այդ process-ը դնես անգրագետի վերանը։ Ինքը պետք է լինի գրագետ, այդ դեպքում ինքը ամեն ինչ կտեսնա։ Եթե ինքը անգրագետ է, ինքը պետք է հասկանա որ ինքը պետք է ձեր կբերի Հակառակ դեպքում ոչինչ չի ստացվում։ Կարնջան, զինանշանի եւ օժ ներքի հարցն է հիմա քննարկում։ Չեմ կարծում ինձ համար որ գենսական կարեւորության այսուր բա խնդիրը, բայց դուք ասեք, ձեր կարծիքը։ Գենսական նշանակություն չի, բայց ինքը պարտադիր է, հա, որովհետեւ մեր զինանշանը չի համապատասխանում հերալդիկ կանոններին։ Հհհ։ Սկսենք այդ ից, հա։ Ա ոչ մի բանը չի համապատասխանում, ինքը ողակի ո՞նց որ մանկական նկարելեն օրնեշնալ паթետիկ ոչ մի բան չկա, իսկ กարิบալդիական երկը ինձ ես մինչեւ հիմա մեծ դժվարությամբ եմ կարողանում ն አልբանցյանի խոսքերից հետ կանգնել կա էլի, որովհետեւ մենք դброցում սովորել են կանգի, կներեք, կա կա ինչ անենք։ Նստած է մեր հայրենիքի դժվար ամտեր, մեր ճշտամիտ ոտնակո խնստած անգիր են կար այդ ամտերն አልբանցյանի բանը։ Չի կարա, չի, ինչի ստացվում։ Ա, ու, ու այտ ամենացի ցաղալին հասկանու եք որ անենց չի որ այն մարտիկովքեր դա բերեցին, սարկեցին օրներք 91 թե 90 թվականին չեմ հիշում արդեն երբ անենց չի որ իրանք դամ դբ, դբրոցում չէին սովորել այսինքն լրիվ դեգեներատ են եղել կամ սովորել էին ու գիտեին հասկանու եք դու պետք է լինես դեգեներատ որ քո երկրի օրներքը βέρես դնես Գարիբալդիականի երկը հը այս դեգեներատություննա oligofren viravorakan ինչքան watt բարգա ասեմ իմացեք։ Ինչն նշանակի, ինչ վերաբերում է երաշտությանը, gamma տերցաները արդեն դե ծիծաղալու, որ նայում եք, ասենք, ռազմական բաներ, արկեստերները ո՞նց են տանվագում, ականջա ծակում։ Ինքը նույնիսկ մշակած չի, ինքը դե ծամփներն են մենակը։ Ահա սիրմար չէ নিকոլա բեմին կազմացա ինքը ձեր падկերացում ինքն պատկերացումը շարլի շարլի բաննա որը այդ armenin երկրաշարժից հետո որ բանը արա որը որ տենց բաթեթիկ, ոգեշնչող, կյանքանանող եւ այլն, դա ես ես դրակող օգնակիցն եմ։ Ու ու ճիշտ ճիշտ մեսիջի աջողմն է։ Իսկ ռազմական Հայաստանի հիմնը, որ Ալեն Սիմոնյանն էր, չէ՞։ Ալեն Սիմոնյանը ու չի դեմ։ Ոհա, ես սենց ասեմ, ես ապա բոլշեվիկացման այնպիսի կողմնակից եմ, որ օրինակ համարում եմ, որ Մյասնիկյանի, Սպանդարյանի եւ բոլոր մնացած այդ արձանները պետք է ոչ միայն հանել, այլ նաև մաներ-մաներ կտրատել եւ տանել ինչ-որ միտեղ փուճուր քարերով, ասենք հասարակական զուկարանի հատակ շարել։ Ինչպես նաեւ բոլոր բոլշևիկյան բաները, հա, ձ, այդ թվում կարելի է նաեւ Ռուսաստանի դեսպանատունը էնց կանդել տանել, որովհետեւ էդ բանը։ Եթե ուշադրություն դարձնեք քենքի քարերով բաները։ Հա, հա, ունն է 50-ամյակը, որը հիմա մեշինը մշտքվել է, թե չե մարդիկ գալիս են touristները, ովքեր մի փոքր ավելի բան են, հա, այնց ազնիվ են։ Գալես մենes murder-ի բանը հետ դեր։ Որտեվ ամբողջ աշխարհի համար դա տոլքի է նի բաննա։ մատանիների դիրակը լ, բացում եք murder-նա։ Ասման չի քես դերել հասած դե բոլշևիզմի իսուն ամակնա սկսում են տիцоալ ասում են դեր բա 100% ինչ կա էդա ուրիշ հարցախիա մնացել ո՞մա դա պետք ես հասկանում եմ որ էդ լանդշաֆտի բանը արդեն կտորա դառ լոչ չէ մայր հայաստանը բավարար ինչ վերաբերում է զինանշանին զինանշանը ինքը պատկով բան է առյուծ արտիվ նախ եւ առաջ իրանք պետք կլինեն մեկը ոսկեգույն մեկը արծաթագույն դա չի ոչ իրանք պետք կլինեն զինված դա կոչվում է զինված վերանները բաց, լեզունները հանած, ատամը յեղունք, բան չանջ, այսպես ասած, պետք է լինի պարտադիր։ Ա այն տակի սուր մուրը կարա եւ չլինի, այդ այդ մի քիչ բան է։ Եվրոպական ավանդական բանից դուրս է էլ է։ Պարտադիր պետք է լինի լուսինյանների, այսինքն Կիլիկիայի զնանշանը, ոչ միայն Ռուբինյանները, այլ լուսինյանները, որտեղ ստացվում է որ մենք Ռուբինյաններին ճանաչում ենք, որոնք իշխան էին эс բաննա հա իսկ լուսինյաններին որոնք թակավոր էին ցախ եվրոպայով ճանաչված չենք ճանաչում չկա որտեւ հա այսինքն եսելա հա ռոբլեմ այնտեղ իշխոր բանկ կա երկու գլխով այսպես կոչված արտիվ կա որը բյուզանդական իրականում տիրապետության տակ է որը պիտի դուրս գա չպիտի լինի դա էդի թամանյանն ավելացրե քանի որ ինքը պիզերում էր ապրում եւ ինքը իրականում բաներ էլ է չէր կարա դա ճանալ է էտի իրանք վարժակային իրանց բան որ դائر փոխվի։ Բոլոր այդ զինանշանների արյունները باندې պետքա կանգնած լինեն նորմալ։ Ոչ թե sense ծռած, ոնց որ հարմարա։ Ու բարձր դեհա ոսկին արծաթի արծաթը ոսկու վրա դարքել βαצא գերալդիկայում դա պետքա չլինի։ Այդ ներսի Արարատի ու նոյան տապանն է պետքա հանդեպիս դուրս գա, որովհետև դա Մեքիգոյի գլուխա Երևում բարտադրիչի, որ ինքը նոյան տապան լինի, որովհետև սիմվոլը մեզ համար Արարատ լեռնա Նույնտա պապանը չի Արարատի վրա։ Դա պես ասում են Արագածն է հիմա լինելու չէ։ Ահա, Իրանց գեղում հա։ Հա։ Ես ասում եմ այդ ամբողջ պատմությունը իրաձ դեմ չեմ, բայց Արարատը Ես ես ասում եմ, եթե Արագած, ապա ինչի ոչ խոստում կամ Սիփան կամ չգիտեմ, ինչ, բոլորին միավորողը միշտ Արարատն է։ Իրանց գեղի մակարդակով կարող լինի Արագածը, կարող լինի Իրանց քուջիկի բուլտկեն։ Հարց չկա, ինչ բլուր ուզում եք, վերցրեք, դրեք։ Օրինակ Գյումրի ցարածը չի երևում։ Ահա, բայց դա չի հանգարուց։ Գյանքում Գյումրեցի չեմ տեսել, որ Արարատին ինչ որպե՞ս լեռվաթបាន ասի, որպե՞ս խաղակ կարող ավարտ։ Թողասի, ոչինչ, ինչքան կարծիք։ Ահա, չէ, Գյումրեցիք ինքը համը վնասի։ Հա, շատ համով, շատ համով։ Կարի ջան, շատ շնորհակալություն, շատ եթա քրկիրը զրուցելը։ Էլի կհանդիպենք, էլի տեսակետներ կամսքներ կլսենք։ Է, եւ Ավարտին, եթե ցույց տակ, ձեր կարծիքով վերջի վերջը ուր են գնալու, եթե մի քիչ փորձենք համառոտ ձևակերպենք, այս ընթացքը մեզ ուրա տանելու եւ վերջի վերջը ինչ հերանկարներ եք տեսնում։ Մեր անվտանգության համար մեր լայն իմաստով երկրի սարկացման համար։ Ձեր ոնց որ սա հարցազրույցը նորից պետք է կրկնեմ։ Պետնենց արժ չէ, որ բան անես որեն գնալու վերջնի վերջ ու իշչիան վերջի վերջը դերջի վերջի վերջն մեզանից ընկան error-ը կարող ազարམ་ակն լինա ամեն մի հայկական սերունդ մտածումა որ հեսա ինքն է, որ չէ, այսպես չի, մենք ինչ որ ընդաձի կարծենք լուծում։ Հիմա պետք է ապավողենք պետականությունը, բարձր զ որ թերապետական ցան ապավուման միակ երիաշկիկ արևմտյան քաղաքակրթական լուծումների մեջ է։ Ազատ տնտեսական հարաբերություններ օր մարտու իրավունքներ, մարտեն կապիտալիզացում, բնապահպանություն, խնամքով ոնդերքի օգտագործում եւ այլն բանակի զարգացում, ռաֆալներ, F35-եր, ռուսաստանից հերու, ռուսկի վայելնի կարաբելիցյոտ եւ այդ բոլոր ուղղությունները հայտնելով մենք պետք է ձևավորենք մեր մեջ քաղաքական գանք իսկ մարդ կու ոչ խիզախություն որըսի կանգնենք ասենք մենք ով չենք հաստատ այ հաստատ ով չենք այ հաստատ ես չենք հետո հետո ընդացիկը թե՞ չե վերջնի վերջը ուր են գնում ի՞նչ հիմա ուր են գնում վերջնի վերջը ասեմ անդրոմենդան անդրոմենդան գալու է մեր ռանին կպնի հետո Չէ արդեն զեկուցումը տվեցիք շատ շնորհակալ եմ որ եկաք եսլ եմ շնորհակալ շնորհակալ եմ զրույցի համար մեր հյուրներ Վերելուցաբան սոցիոլոգ Կարեն Սարգսյանը